պայքարը պետք է ձերբերի հաղթանա, մի միայն հաղթանա։ Հունվարի 30-ին Սասուն Միքայլյանը այցելեց Կոճոր թաղամաս և հանդիպեց բնակիչների հետ։ Ինչպես նախորդ հանդիպումներում, այստեղ ևս բնակիչները վերհանեցին քաղաքին վերաբերող խնդիրներ։ Այսօր խոսում են, որ Ռազդանը սարքել են Բուրաստան, Ռազդանը սարքել են, չգիտեմ, Թանգարան։ Հələ մի հատ մոտենանք, տենանք մեր չորրորդ դպրոցում ինչ հակատարում։ Դպրոցի ճամփ են, միշտ կարճա երկար ցեղ, քան դու քարապ։ Մենք մեր երեխեքին ակուրատնի հագցնում ենք մենք դպրոց, ցեղակոլոր գալիս են տուն։ Մեր Ռազդանի համար թիվ 7-րդ մանկապարտեզը մեր մտածելնի սարքում է սամուրայ, ասինքն ոչ ջերմություն կա, ոչ պայման կա, ոչ խաղարապարակ։ Ցանկացած մարդ հավաքված Կոճորցի կամ, չգիտեմ, Ռազդանցի կամ ոնց ասեմ, որ պարզելի, իրանց երեխեքին 10 ուսման, երեխեն 5-6 միլիոն դրամ փող են ծախսում, երեխեն ավարտում է, պրծնում է, ու հոպ, գործի տեղ չկա։ Այդ երեխան ի՞նչ պլյան, եթե Ռուսաստան, Ռուսաստանը միշտ կա, համբալություն, Կոճորցիները որտեղ են, ինչի՞ նապաստակի, պես թփերի տակ պահկվել, ումի՞ս են վախենում, այդ խանութից, որ դեմտեն առնում հետին տալի ժողովրդին։ Ասես թե նենց, կամանդիրը կընտրի թե չէ, դու խերտներ գլոխներդ հավաքեք, իշեք, որ ունեք հանք, որի թույն է մեր համար, մեր երեխեք համար, մեր ապագայի համար, հեքուս ձեր երեխեք ծնվեն, ձեր թորինները, զորինները, ու կասեն ես ինչ արեք մեր համար, այդ հանքը պետք է փակվի, իսկ հետի կանամ երեք փակի, մեխակի չէ։ Մեր Միքայելյան Սասունն են, 5 տարի թուրքի դեմ են, պաշտպանել մեր ժողովրդը, իրավիճակ գտել ժողովրդը, Հայաստանն են ազատել թուրքից, չեք վախենու, ոչ մի բանի Սասուն Միքայելյան պետք է ընտրվի, բոլորով էլ մի յաձայն ընտրեք մեր Սասուն Միքայելյանը։ Նա կարար արխային ուտել խմել քեֆ անել, ինչի գեներ կանգնել 2008 թվականին կանգնել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմը տենց լինի։ Նա արել է բոլորի համար ու կան, ես վստահ եմ, ես հույսով եմ։ Նա ես ձեզ բոլոր իմ հրազդանցիներ, իմ հայոց ժողովուրդ, ես ձեզ միայն խնդրում եմ, միայն արթնացեք քենից, հերիքա ձեզ համար։ Շուրջ բոլորները նայեք, ձեր ընտանիքների կեսը ստեղ չի, արդ երկրներում տարբեր տեղեր թափառում, այսօր ծնողներ կան, պապիկներ կան, թորների հարցները երեխեքի կարոտ են քաշում, վերջացրեք, վերջապես դուք եք անելու դա։ Եթե դուք չանեք, չեք ուզում, մի արեք, Սասուն Միքայելյան միայն մենակ չի կարող անել։ Այսօր ես ունեմ լավ ընկերներ, լավ ժողովուրդ, Կիրովականում, Սպիտակում, Թալինում, Վեդիում, բոլորը զանգում են, ասում են, Ալեքսան, կանգնեք Սասուն Միքայելյանի կողքին, որովհետև ռազդանցիները պետք է հաղթանակ տոնեն մեր հայոց լրիվ երկերի ճիշտ ապագան ճշտելու համար, ռազդանցը սկսվելու։ Ես ձեզ բոլորիդ խնդրում եմ, կոչ եմ անում առանց վախի, առանց երկյուղի, առանց մի վախեցեք, բոլորս միասին դեպի Սասուն Միքայելյանի։ Ապրում եմ Հրազդանում և ինձ համարում եմ հրազդանցի, թե պետ դուք բոլոր էլ գիտեք, որ ես Վանատուրի բնակիչ եմ, և բնական եմ, մի ձայն ունեմ, պիտի տամ Սասուն Միքայելյանին, բայց շատ վիրավորված եմ և որն էլ հենց այսօր ինձ ոտքի է անել, վերին ատյաների կողմից ստանում եմ դիտողություն, որ կարող արշավ չկազմակերպեմ։ Էդ ով ասեց, որ հրազդանցին ուղեղ չունի, ես պիտի ղեկավարեմ հրազդանցում, որ իր ձայները հավաքեմ։ Եթե կա հրազդանցի ուղեղով, ինքը թող գիտակցի, որ ինքը իր ընտրությունը, Սասուն Միքայելյանի ընտրությունը ինքը պիտի կայացնի, ինքը պիտի իր ձայնը տա, ոչ թե վերևից թելադրեն, ստիպեն, ինձ ոչ ոք չի ստիպում և ես էլ չեմ ստիպում ոչ մեկին։ Դուք քվյարկեք ձեր խղճի ձայնով, քվյարկեք դուք ձեր ուղեղով, ուրիշի ուղեղը մի օգտագործեք։ Սասուն Միքայելյանը անդրադարձավ Երկաթի հանքի խնդրին։ Չեք պատկերացնել ինչ ալնելու, հանգարց այդ հանքը շահագործվի։ Այսինքն ստեղ մեզի պետք է արտաքսեն, ենք թողենք, չգիտեմ ուր ենք ընկել։ Պատկերացրեք, եթե հորատանցքը բաց են, բաց շահագործման դեպքում 1800 մետր ես տրամագծում վերևի մշել, այտենց 300 մետր խորությամբ, 270 մետր խորությամբ, 300 մետրի տակի մասն, այսինքն մեր աղբրի ակունքները, որ կա ջրի, այտանից 50 մետրի 70 մետր ներքև պետք է իջնեն։ Դու պատկերացրեք ինչ է կատարվելու ստեղ Հրազդանում, այդ ծանր երկաթի վարձ շահագործման դեպքում
խմելու ջրի, թե ոռոգման ջրի, տարածքի, մերս վերցնենք պանսիոնատները, որ կան հանգստի գոտիների, ամեն ինչի վրա ազդելու է, իսկ այս ձեռը կյանքում պետք չի ստորագրի, հիշեք, կամ մանգապարտեզից, դե հարցերի մեջ կար, մանգապարտեզից են խոսում 7-րդ մանգապարտեզից, հիմա աշխատաստանի փետով մետով էս ջերությունը տվելի մանգապարտեզն էլ պահել եմ, 18 հատ մանգապարտեզ եք պահել ժողովուրդ, այսօր լավ չինգիր կարետ, քաղաքապետարան այդքան բյուջեի դեպքում, հնարավոր չէ տարին 1-2 մանգապարտեզ ջերուցվեր, ես ազատություն եմ տալու, ես ազատության համար եմ պայքարել, ազատատենչ մարդ եմ ու ազատություն տնե ժողովրդին, ում կյանքով, իմ էությամբ, իմ առած գործով նորից եկրեմ, ձեր դատին եմ դնում իմ առած գործը, ես ձեր ծոցից եմ ծնվել, ես չեմ հեղպացե, չեմ եկե ընտրվե փախե, չեմ թողեմ բնակավայր ուրիշ տեղ գնացե ապրե, այսինքն ես բոլորին հասանելի եմ ժողովուրդ, բոլոր ժամանակաշրջանում, բոլոր ուրվա որ ժամին ասես, չարու բարու կարի վա ժողովուրդ, հլա պատկերացրեք մարս պետ, քաղաքապետ, դատվին, ես ազգին ժողովրդել կաներ իրաս լսեր, չեք ուզում 10 օր դիմանակ, 1000 անկա Հայաստան հրազդարում ապրեք, այո, հերիք հելի, միշտ ասել եմ, որ հիվանդանոցնի ցեբե գաղութում, ընդ բժիշկ ունի, որ վատանում ինձ ասում էր, Միքայելյան ներշնչում ես, ասում եմ բժուշկ ու դու ես ներշնչում, ես գիտակցաբար եմ նստած, եթե իմ երեխու համար ես պրոբլեմ ունեմ, իմ երեխին պրոբլեմ չէր ունենա, ամեն ինչ նորմալ կներ կապրել, բայց ես քո երեխու համար եմ նստած, որ քո երեխին ապագա ունենա, ես էլ երկու հարցության վրա եի կանգնած, կամ ժողովուրդ, կամ պաշտոն, կամ ես իմ առուն, կամ, բայց ես ընտրի, որ դե ժողովուրդն այդ հարթակի վրա կանգնեմ։ Նույն օրը Սասուն Միքայելյանը հանդիպում ունեցավ նաև կենտրոն թաղամասում արվեստի դպրոցի մոտ։ Սասուն Միքայելյանը ողջունեց բնակիչներին և հորդորեց հույսը դնել ոչ թե բախտի, այլ խելքի վրա։ Միշտ ողջունում ենք բախտից, եթե իսկ ենք ասել, մենք երևի արժանի ենք, եթե մեկը խոպերա փող տվեր վերցրել ենք, որ 5-4-5 տարի թալանել ա մեզի, այսօր էլ պետք է բերի 5000-10000 գրանտա, որ որոշ մարդիկ նստածում են սպասում են, որ դրան հետ դա մեջ 4 տարին էլ է ժողովրդին ներդրորեն։ Հիսուն եկել են որ բաներ են ասում, միս կանենք, հին կանենք, կիսատ գործը, այդ ինչ այս հարավ էլ կիսատ ես թողը, էլ ծախելու բան չկա, որա մերկու բան ձլա չի ծախել, գիտի ես գիտեմ չեմ թողը ծախի, կամ ինենց նորմալ լավ վարձատում ծառաստաշարքի կտանք ժողովրդին, դա ինձ ա վախենում, կիսատ գործը քո ես սերազդան մաս անել նա, որ արե պրծել ես արդեն, մնացել ա կոշիներ ես վերներից ես քերտեն ու տեն, այդ անկուշտները։ Բնակիչներից ոմանք հանդես եկան Սասուն Միքայելյանին ընտրելու կոչերով։ Ես որպես ազատամարտիկի մայր, ծնողներ, իմ հետ միասին երևի 10-15 հոգի ստեր կանգնազեն, միայն դրանց շնորհիվ մեր քաղաքը փրկեցեք, մեր քաղաքը ձերից գնում է արդեն, մենք էլ հետները, շատ եմ ցնտրում, միայն ձեր ձայնը տվեցեք Սասուն Միքայելյանին, այդ կաշարակերներին վերացրեք, ձեր հարազատ ձայնը մի գրոշով մի փոխեք, այդ գրոշը գնացքով բանա, մի խափնվեք, ես ես ոչ վախենալու բան ունեմ, ոչ համաչելու բան ունեմ, հերո չենք գնում, մեր շենքը, 69 շենքը, շրջապատվածա, տա մի մետր տեղ չկա, որ երեխաները դուրս գան խաղան, մի մետր ասոբի, ոչ հետևը կա, ոչ առաջը կա, դեմը սարքել են դրաս, իսկ հետևը սարքել են ֆերմաններ, ազատամարտիկի հուշարձանը դրաս, իմ որդին 3 զոհ եմ տվել, ազատամարտիկի հուշարձանը 3 անգամ կանդել են, մինչև կռիվ չբացեմ, ոչ մեկը չի սարքել, էլի իմ ուժերում սարքել, որովհետև մեր Սասուն Միքայելյանը չկար, մեզնից գնացել էր, մեզի թողել էր անտեր։ Մենք բոլորս գիտենք, որ մենք անտեսված ենք այս քաղաքապետի կողմից, մեր քաղաքապետարանի կողմից, ոչ մի նորմալ տեղ չկա, որ մենք երիտասարդներով հավաքվենք, կամ բոլորս, բոլոր երիտասարդներով սպասում ենք նոր տարվան գիշերը հնենք մանգանք, հնում ենք տենում ենք տոնածառի տեղը բուլ ա դրած, եկեք բոլորս ոչ ասենք ես
անտեսվածությունից, մենք անտեսված ենք, մենք կարող ենք, հաստատ համատում ենք Սասուն Միքայլյան ձեզ, դուք հզոր եք, մենք էլ ենք հզոր, որովհետև դուք մեր կողքին եք, դուք որոշ եք ու մենք ձայն տալիս, հերիքա բախտից բողոքիք, ձեր բախտ, ձեր ձեռնը։